Վերջ, լավ, տեսակ արդեն հերիքա, իչնում եք։ Լուս, ինչ ա կատարվում հետըտ։ Ինչ-որ տարօրինակ բան ասացի։ Վերջացրու, խնդրում եմ, ստեղ քո կատակների ոչ տեղ, նա ոչ էլ ժամանակը։ Իսկ ինչ-որ հումորով բան ասացի։ Լավ, լուս, արի, ես քեզ կոգնեմ։ Հաստորեն աջակիցներ ունեք։ Հայք, կներես էլի, դե լուսկանա, գիտես իրեն։ Ուղղակի լուսինը շատ անկեղծ աղջիկ։ Բանալին մոտսա, ես գնամ իմ սենյակ։ Դե ես կս կուղակցեմ։ Մի առաջարկ ունեմ, եկեք թող բոլորը տեղավորվեն, հետո դուրս գանք դրսում նստենք, շատ լավ եղանակա։ Հա, կարելի է, Թինա տուրիստներից մեկը չի եկել, իրա ծանոթներից մեկի հետա, զանգեք զգուշացրեք, որ մենք լուսի տուր հյուրանոցում ենք, լավ։ Ես կզանգեմ, տեղը կբացատրեմ։ Չէ, ես կզանգեմ։ Անպայման զանգեք, թող չանանգստանա, եթե պետք է կգնանք իրա հետևից, լավ։ Երասիվեք։ Այ հիմա քանի մենակ ենք կարող ենք հանգստանալ։ Հատկապես, որ ամբոշ խմբին նենց ես տանջել, որ գնացել կնել են։ Երեխեք, ես էլ չէ հրաժարվի կնելուց։ Լավ էլի լուս, ինչ կնել, վայելի։ Ինչը վայել եմ, ցուրտը, հոգնածությունս, թե քաղցրը, որ առանձնապես քաղցր չեմ էլ սիրում։ Գիտեք չէ, մեկ-մեկ զարմանում եմ, որ դուք քույրեր եք, ախր ոչ մի ձևով իրար նման չեք։ Իսկ դու բոլոր ձևերն ես ուսումնասիրել, Հայկ ջան։ Լավ, առաջարկում եմ խաղ խաղանք։ Ինչ։ Դե օրինակ այլես։ Ես համաձայն եմ։ Ես հնարավորություն ունեմ, չէ՞, հրաժարվելու։ Բայց եթե այլյաս ենք խաղում, ուրեմն կամ մեզանից մեկը պիտի չխաղա, կամ էլ միջում պիտի երեք հոգով լինենք։ Լուսինը չի խաղա։ Ինչի՞։ Որովհետև դու ակնարկան էլ չգիտես, իսկ ես խաղը հիմնված է ակնարկների վրա։ Իսկ դու ամեն ինչ ուղիղ ասելու ես ու փչացնես լուսին։ Այ քեզ բան։ Տեսա՞ր։ Լավ, եկեք որոշենք ողում թիմիցը։ Արև ջան, ցանկացած պարագայում ես ու Արան միշտ նույն թիմից ենք։ Ոնց, բայց տենց արդար չի, դուք զույգ եք ու իրար շատ լավ ճանաչում եք, մի բառից իրար կհասկանեք ու կհաղթեք մեզ։ Մի ոպ էլի, ինչ ես թերագնահատում մեզ, լավ էլ կհաղթենք։ Կհասկացում ես։ Տեն չեմ կհասկացում, վստահ եմ։ Դե հեսա նա ինչ ենք անելու, թին, ուրախաղը։ Հեսա կբերեմ,
Թիմերը ուրեմն հետևյալն են. Ես ու Արան, դու ու Արևը։ Որ ասում եմ, զույգ երեք։ Լուսին։ Վերջապես ինձ կբացատրես, ինչի համար են Հայկի ու Արևի մասին հումորներդ։ Հայկը վստահա, որ դու ակնարկներ անել չգիտես, բայց ինչ եկել ես անում ես։ Կասես ինչի համար են։ Պատճառը որն է։ Լուսին, հարց եմ տալիս։ Դե իրար նման են ու շատ ժամանակ են անցկացնում միասին։ Լուսին, բոլորս էլ միասին ենք։ Հա, ճիշտ է, ես խալվեցի։ Լավ, եկեք սկսենք, ուր է խաղը։ Հեսա կբերեմ։ Հա դե ինչի պիտի զանգես, Հայկ ջան։ Բոլոր պայմանները ստեղծված են, որ քեզ ազատ ու լավ զգաս։ Պատրաստ ես, չէ՞։ Գնաց։ Իտալիայի մայրաքաղաքը։ Հռոմ։ Ճիշտ է։ Հայաստանը ինչ ունի շատ սառը քաղցրահան, որ գալիս է աղբյուրից։ Ապրես։ Բայց իրենց հարցերը հեշտ է։ Երկնքից ինչա գալիս կաթիլ-կաթիլ։ Անձրև։ Ահա, ինչ ավենք դրանից պաշտպանվում։ Անձրևանոց։ Ճիշտ է, ապրես։ Հետո։ Վերջ։ Ես եմ բացատրում։ Այո։ Ամենադանդաղաշարժ կենթանի։ Կրիա։ Ահա, դու ինձ ուր էիր հրավիրել։ Կինո։ Ահա, ուրեմ որդան։ Կարմիր։ Ահա, Լորա Տիսակոնովա գրել։ Թումանյանը։ Ահա։ Տենց արդար չի, պետք է բարը միջև վերջ ասի։ Հովանես Թումանյան, Հայկ։ Ապրես, պետ ժամանակը վերջացել է։ Նախանց։ Տղա ջան, ժամանակը դեռ չի ավարտվել, այնպես որ կարա կելի խաղակ, գոնե երկու հարց, գնացինք։ Գորշ։ Գայլ։ Ահա, չգիտեմ ոնց բացատրեմ ես բառը։ Փոխի բառը։ Այ հիմա ժամանակը ավարտվեց։ Հայկ, ի՞նչ տարբերություն, ուրիշ Թումանյան գիտես, Հովանես Թումանյանա, չէ՞, մեր ժամանակից գնաց անիմաստ։ Դե բայց պետք է միջև վերջ լինի, չէ՞ բառը։ Դիպան պանումա, որ իրանք հաղթեն։ Ապրես, հիմա ես եմ։ Ես գնում եմ ստուգելու։ Դու նայ, ես քեզանից ինչ ճշգրիտ պատասխաններ եմ պահանջելու, դե սկսի։ Բայց մերը վատ արդյունք չէր։ Պատրաստ եք։ Գնաց։ Մեջ 365-ը հատիկ ա լինում, եք առնիք ապրես։ Տարական հարց էր էլի, տարական։ Սենց ամենասիրուն թռչուններից մեկն ա, ոչը սենց բացումա։ Արդի, սիրամար։ Ապրես։ Արագացրա։ Էն որ մրքերը մաման շարումա է, սենց ամանով, որ արևի տակ չորանա, ի՞նչ ա դառնում։ Ապրես։ Օգտագործել ես արմատը, չորանա։ Հանում ենք պատասխանը։ Այդ մեկը չենք հաշվի, ոչինչ։ Մածունից ի՞նչ են ստանում, խմում ենք։ Կաթ։ Չէ, կաթից են մածուն ստանում, որ Ա, գներես, թան, թան։ Ապրես։
Եմ որ սիրուն նկարներ են անում, ովքեր են իրանք։ Լուսանկարիչ։ Ապրես։ Վերջ։ Հիմա մեր հերթնա։ Ես եմ բացատրում։ Ես քեզ կտամ, որ արդար լինի։ Թե չի ընտրում եք։ Ապրես։ Պատրաստ եք։ Հա։ Պատրաստ ենք։ Ուշադիր։ Գնաց։ Անձրևից հետո հողի միջից ինձ է դուրս գալիս։ Սունկ։ Սունկ, ապրես։ Ոնց բացատրեմ։ Ուրիշ բան բասի ասեմ։ Երեխուն, որ փոքր ժամանակ եկեղեցում, ինչ են անում։ Մկրտել։ Ուրի ձև, ոնց կասես։ Կնքեր։ Կնքայր։ Ապրես։ Ինչի մեջ եմ գրում, սենց տողանի։ Տետր։ Ապրես։ Ես քեզ, հիմա որ ինչ-որ մեկը քեզ նեղացնի, ես քեզ ինչ կանեմ։ Պաշտպանել։ Ապրես, ավելին քան կպաշտպանեմ, որ ավլում են, ովքեր են ավլում մաքրում։ Մաքրուհիներ։ Ուրիշ ձև, փողոցներում, տներում, ինչ են կանչում, որ գան մաքրեն։ Հավաքարար։ Ապրես, ես քեզ ինչ եմ անում, որ շատ եմ սիրում, սենց տատիկը չի հակառակ, մյուս տարով։ Պաշտում ես։ Ապրես։ Վերջ։ Համաշխարհային 3 կրոններից որն է սկսում Այբուբենի երկրորդ տարով։ Միրոպե, խարդախություն ես անում։ Բուդայականություն։ Ապրես, ինչ նա սկսում ժուկով ժամանակով։ Հեքետ։ Ապրես։ Արագացրու ժամանակը քիչ է մնացել։ Եմ որ պիջակը տալիս եմ քեզ, այդ մեր համար ինչի է արդեն վերածվել։ Ավանդույթ։ Խոսիրա շոկոլադի գույնը։ Սպիտակ։ Ապրես։ Մեր առաջին հանդիպանը դու ինձ ուր էիր տանում։ Հրապարակ։ Ապրես։ Արագացու ժամանակ։ Երկնքում ինչ են լինում։ Գիշերը քուրիկիդ կողքի ինչ էր լինում։ Աստղեր։ Ապրես։ Մեր ժամանակը լրացավ, մենք հաղթեցինք։ Բա դու էլ ասում էիր, որ չես հավատում, տեսա՞ր։ Հաղթեցինք։ Հայկ ջան, ամեն ինչ դեռ առջևում է, այնպես որ պետք չի շտապել։ Ինչ հավեսը, հենց սիրունը համ արևն է դուրս եկել, համ էս տերևների աշնանային գույն է իրոք սիրունը արդեն։ Բայց լավ խաղացինք, չէ՞։ Հատկապես որ մենք պարտվեցինք։ Դե լավ, թին գոնե տակացանք։ Երեխեք, ինձ կներեք, ես խոսեմ գամ, լավ։ Դե մինչև գա գոնե նկարվենք, հա, քանի սիրուն տեսարանա։ Ուզում ես, որ ես քեզ նկարեմ։ Եկեք բոլորով նկարվենք։ Արարատ, Դինա, կներեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, էլի մենք երեկոյան կարող ենք Խարուկի մոտ հավաքվել։ Այո, իհարկե։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հավիկ։ Հայկ, խանգարում եմ։ Հարմար չէր, կներես, մասա հիմա։ Լավ չեմ։ Ահա որ վատ եմ, դու ճիշտ էիր, լավ արեցի, որ չեկա։ Բժիշկ կանչի։ Չէ։ Բա ինչ անեմ, ասա անեմ։ Հայկը, գաս մոտս։ Վիկ, դե հիմա ոնց կամ։ Դե հա, մեկա շատ հեռու չես։
Ես էլ շատ վատ եմ։ Ամբողջ օրը տանն եմ եղել, նույնիսկ չեմ կարողացել իջնեմ տեղ առնեմ։ Կգա՞ս։ Ֆիկ, չգիտեմ ինչ անեմ, ախր ո՞նց թողնեմ գամ։ Հայկ, եթե կարողանայի խանութ ու տեղատուն գնայի, հաստատ չէի ասի, որ գաս, բայց շատ վատ եմ։ Լավ, դե սպասի գոնը տեսնեմ ինչ եմ անում։ Հարմար, չի խոսաս։ Հարմար եմ։ Մի տեսակ ես խոսում։ Մարագարագ եմ հարցրիտ պատասխանում, որ չխանգարը, դու ես խարը։ Դե լավ, էլ մի սկսի։ Այսօր պապիս է պետք է տեղ գնայիր։ Լավ անցավ։ Ա, լավ անցավ, էլի պետք է գնանք։ Դե լավա։ Իսկ մեր տանը ամեն ինչ նորմալ էր։ Շապակլյակը քեզ լավ դիմավորեց։ Ով? Դե շողեր է, էլի։ Ա, չէ, իրան չեմ տեսել։ Խոսում էր ինչ-որ մեկի հետ։ Ուրեմն փրկվել ես։ Ա, մի հատ աղջկա հետ էր խոսում։ Ուրախացել էին, որ գնացել ես արշավի։ Լավ, Լուսին, հետո խոսենք զբաղվածում։ Մի րոպե։ Ասում ես ով էր եկել։ Չեմ տեսել, չգիտեմ։ Բայց… Վիկա հրանունը, եթե ճիշտ եմ լսել։ Լավ, Լուսին, բարի գիշեր։ Լավ էլ ճիշտ ես լսել։ Վիկան, հա՞։ Հե, հայ, աղթը գտա՞ր։ Ում զանգում եմ, տարածքում մարդ չկա։ Ինչ հավեսա երեխեք։ Բան ա եղել։ Վիկան էր զանգել, ասում ա, որ վատ ա։ Դե Հայկն էլ ուզում ա գնա քաղաք, բայց մեքենա չի գտնում։ Հա՞։ Հա, մի օր էլ չի կարող առանց քեզ դիմանա։ Ախպեր, դե կդիմանա, բայց ասում ա, որ դեղատուն էլ չի կարում գնա, տենց ո՞նց թողեմ։ Կներես, Հայկ։ Ամբողջ օրը տանն ա եղել։ Կլինի մի բան ասեմ, հա, ես գիտեմ, որ էլի ձեր մեջի վատ բան ասողը ես եմ լինելու, բայց ամեն դեպքում որոշել եմ ասեմ։ Կլինի, ես գնամ, դու ասես։ Այդտեղ քեզ եմ ասել, ուր ես գնում։ Հիժը։ Ասում եմ, Վիկան իրոք այդքան վատ ա, ուղղակի այսօր մեր տանն ա եղել ու մեր տնից գնալուց ճանապարհին կարծում եմ դեղատուն կլիներ։ Ո՞վ ասեց։ Պապին ասեց։
Ասաց որ այսօր տունը չի եղել, բայց խոսքի մեջ ասաց որ Վիկան մեր տուն էր գնացել։ Չհասկացա ձեր տուն ինչի է գնացել։ Ես գնում եմ իմ սենյակ։ Ես էլի սխալ բան ասեցի։ Չէ, այս անգամ ճիշտ ես։ Չեմ հավատում։ Ես փոխվել եմ։ Չէ, լուրջ, կարող ա սարերից է։ Ամեն դեպքում հաճելի աշնորակալություն։ Որոշեցիր։ Քեզ ինչ դեղեր պետք։ Հեսա կգրեմ։ Ընդհանրապես չես կարողանում տեղիցդ վեր կենալ։ Հայք չէ, ոչ եմ խափում։ Ինչ իմանամ։ Այսինքն։ Այսօր ինչի էիր գնացել Արայանց տուն։ Հա, կարաս չպատասխանես, ամեն ինչ պարզ է։ Հայք, ես ուղակի գնացել էի, որ… Գնացել էիր, հենց էտ ամենակարևոր պահը։ Վիկա, պետք էր սենց ման սարքեր, որ ինչատես տեղից վեր կենամ, գամ նստեմ կողքը, թա… Հայք, չես հավատում, որ իրոք վատ եմ։ Չէ… Լավ… Քնիկ անցնի։ Երեխե կնենց համովա։ Չեք ուզում փորձեք։ Ոնց հասկանում եմ, պետք չէր Հայկին ասել, հա Վիկայի մասին։ Գնացել փակվել ա իր սենյակում։ Լավ, ես գնամ մոտը։ Ես էլ գնամ քնեմ։ Չես գալիս արել։ Չէ, ես հետո կգամ։ Լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Կլինի ստեղ նստեմ։ Չէ, ուղղակի մտածեցի խանգարում եմ քեզ։ Նստի որտեղ ուզում ես։ Ինչի համար ես թույլ տվություն վերցրել։ Կլինի մի բան ասեմ։ Ասա։ Ես… Ենքան ուրախ եմ, որ գտա քեզ։ Ես ենքան ուրախ եմ, որ դու իմ մեծ աղբերն ես։ Հա, ճիշտ է, մեր ընտանիքի պատմությունը նման չի մնացած սովորական ընտանիքների պատմությանը։ Բայց մեկը ես շատ երջանիկ եմ, որ հենց քո քուրիկն եմ։
Գիտես, իմ հասակակից բոլոր աղջիկները, իմ ընկերուհիները, գրեթե բոլորը մեծ եղբայրներ ունեին։ Ուրենց ոչ մեկ չեր նեղացնում։ Որովհետև շատ լավ գիտեին, եթե նեղացնեին, գալու էին իրենց աղբերները ու պաշտպանելու էին իրենց։ Ես, հա, ճիշտ է, մի քիչ ուշ, բայց այդ քաղցր պաշտպանության զգացողությունը ունեմ արդեն։ Ես ոչ մի բան չեմ արել։ Չէ, դու ոչ մի բան չես ասել, բայց դու միշտ անում ես ամեն ինչ առանց ասելու։ Դու խուստուպը սիրել ես, չէ՞։ Հհը։ Իսկ Վայոց ձորը հավանել ես։ Շատ, շատ, շատ։ Երանի եմ տալիս այն մարդկանց, ովքեր որ աչքերը բացել են ու Հայաստանն են տեսել։ Նոր եմ հասկանում, ես ինչքան բան եմ կորցրել Մոսկվայում ապրելով։ Դու Հայաստանից դեռ ոչ մի բան չես տեսել։ Դե հա, բայց դու տեսել ես, չէ՞։ Միտեղ կա։ Միտեղ կա, որ դեռ չեմ եղել։ Երազանքի պես բանա դարձել։ Արարատը։ Ինչ իմացար։ Պապայի երազանքն է եղել Արարատ բարձրանալը։ Դեռ չի բարձրացել։ Հետո քո անունը Արարատ են դրել։ Նշանակում է, որ պապան իր երազանքը քո մեջ է գտել։ Անպատասխանատվությունը պետք չի խառնել երազանքի հետ։ Կներես։ Իսկ պլանավորում ես բարձրանալ։ Հա։ Ինձ էլ կտանեք ձեր հետ, շատ եմ խնդրում։ Եթե նենց ստացվի, որ բարձրանամ, դրա մասին ոչ մեկ չի իմանա։ Ինչի՞։ Որովհետև էդ իմ երազանքն է։ Ու երազանքին պիտի շատ զգուշ վերաբերվես։ Ամեն մարդ չի հասկանա։ Ու ամեն մարդ չի, ում հետ պիտի քո երազանքը կիսես։ Արդեն ուշ է, գնա քնի, որովհետև առավոտյան պիտի շուտ արթնանանք։ Գիտես, քույր ունենալն էլ այդքան վատ բան չի։ Հա։ Հա։ Ճիշտ է, մեկ-մեկ ջղայնացնում ես, բայց այդ ամեն ինչի մեջ էլի լավ բաներ կան։ Արդեն սկսում եմ տեղ-տեղ անհանգստանալ։ Ես քեզ ջղայնացրել եմ։ Ինձ թվում է, դու գիտես այդ երբ ալինի։ Բայց իրոք արդեն գնել, Լուսինը մենակ։ Հայկ, ես էլ գիտեմ արդեն սենյակումդ քնած ես, Հայկ։ Չէ, հա։ Դե գնա արև։
Հավես։ Նորմալ էլի։ Դու գիտես, որ ես քեզ վստահում եմ, Հայկ։ Ու շատ։ Դրանից շատ չի լինում։ Ու քեզ հարազատ եմ համարում։ Հա, ես էլ քեզ ախպեր։ Դրա համար էլ ինչ մտածում եմ ուղիղ եմ ասում, Հայկ։ Արևի հետ կապված զգույշ եղի։ Ու շեշտում եմ զգույշ բառը։ Այդքան բան։ Գնա քնի։ Շնորհակալ եմ, որ ինձ ուղեկցեցիր։ Ադամ, գիտես, ամեն անգամ, երբ որ քո հետ խոսում եմ, զգում եմ շողերի հայացքը, ու ինձ մեղավոր եմ զգում, որովհետև մինչև մեր գալը դուք լավ հարաբերությունների մեջ եք, իսկ հիմա մեր պատճառով ձեր հարաբերությունները փչացել են։ Սոֆա, շողերը Արայի մայրն է, իմ երկար տարիների ընկերը։ Նես, ոնց որ դու, բայց դա չի նշանակ, որ մեզանից որևէ մեկ ինչ-որ քայլ անելուց առաջ պետք է մեկին զգուշացնի։ Ի վերջո, ես պարտավոր չեմ իմ քայլերի համար բացատրություններ տալ։ Հա, ուղղակի… Լավ, եթե ինչ-որ խնդիր լինի, մենք հաստատ կլուծենք, մեծ մարդիկ ենք, ով երեխա չենք։ Հիմա ինձ ասա, ես քեզ մենակ եմ թողնում։ Հա, գնամ։ Ինչ-որ գաղտնի տեղ ես գնում։ Ես ինչի ես այստեղ կանգնել, արի գնում ենք։ Ուր են գնում։ Նորավանք, ուղղակի սպասում ենք Հայկը գա։ Քնածը հայ երևի։ Չէ, երեկվանից լավ տրամադրություն չունի։ Բայց հեսա կգա, արի գնանք, որ չշանանք։ Լուսինին ասեմ ու գամ։ Շնորհակալ եմ, որ ուղեկցեցիր։ Ես մի քիչ քայլ եմ։ Բա ուր ես գնում։ Ինչի ասեցիր, որ ստեղ կանգնենք։ Չէ, ուղղակի ուզում եմ մի քիչ քայլել։ Սոֆակներս, որ հարցնում եմ, ուղղակի դու քեզ տարօրինակ ես պահում, կարող է ինչ-որ բան ա եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել, ուղղակի պայմանավորված եմ, շուտ հասանք, որոշեցի մի քիչ քայլել, մինչև ժամը գա։ Իսկ կուզես հետդ մնամ։ Չէ, Ադամ ջան, դու գնա առանց այն էլ, քեզ քո գործից կտրեցի։ Ես մի քիչ քայլեմ։ Ադամ,
Ինչ գործում ես այստեղ? Բա ասում ես ոչ մի բան չի եղել։ Հայել եմ ասում, որ ոչինչ չի եղել։ Մենակ չասես, որ հետևել ես ինձ։ Հա, հետևել եմ, կներես, որովհետև դու քեզ նման չէիր։ Սոֆա, դու առողջական խնդիրներ ունես։ Կարո՞ղ ես լավ չես ասում։